դարձա, որ ակցել եք հյուրատան եւ ձեր հյուրատան եւ նախարարության միջև կատարված գործակցը ստացած եկամուտները։ Ո՞վ ասում ակցրել եմ։ Ո՞վ ասում ակցրել եմ։ Ֆակտը։ Դասուտը ասել։ Նասուտ, երբ որ ձեր տան հասցեում գրանցված հյուրատոն է եւ փոխանցել եք ինչ-որ պայի Գրիգորի անունով հա քաղաքացու վրա եւ բայց շարունակում է մնալ այն հասցեում, որտեղ դուք եք հաշվարված։ Բայց դա ինչ կապ ունի նոր հնչեցված հարցին։ Չէ, ես կոնկրետ որ ասում եք սուտ է ասում, ես սուտավոր թաքցրել եմ։ Որևէ բան ասեք, որ ես թաքցրել եմ։ Դե ամբողջական ասեք ձեր միտքը, որ սուտա թաքցրել, որ չստացվի։ Չէ, ասում եմ թաքցրել եք, ես էլ ասեմ դա սուտա։ Թե չէ ստացվում է տպավորություն։ Չէ, լրատվամիջոցը ասել է, որ ֆինանսների նախարարության և Վարդենի ՍՊ-ի միջև տեղի է ունեցել գործարք, որը թաքցված է, ես էլ ասեմ դա սուտա, որտև գործարք չի եղել։ Ոչ, Վարդենի ՍՊ-ն իմը չի։ Վարդենի ՍՊ-ն վարձակալում է իմ տունը, ինձ պատկանող այգետնակը, որտեղ իրականացնում է գործունեություն։ Եվ մասնակցում է պետական գնումներին։ Ոչ։ Չէ, բայց կան արմեպսում, արմեպսում կան պայմանագրեր հրապարակած։ Որը։ Տարբեր է ինչ։ Հենց այդ հոդվածը ասում է, որ արմեպսում չկան, որովհետև թաքցնում է ինչ-որ մեկ, ես էլ ասեմ չկան, որովհետև չի եղել նման բան։ Վերջին այդ միջոցառումը վերապատրաստում աշխատակիցների համար, որ կազմակերպվել է, 1 միլիոն դրամ չի փոխան, որևէ գումար չի փոխանցվել այդ ընկերությանը այնտեղ կազմակերպելու համար։ Ոչ։ Դա ինչու է, այնտեղ այսինքն գնացել եք մասնավոր տարածքում, գնացել ֆինանսների նախարարությունը ճնշումներ գործադրելով, թե ինչով այդ միջոցառումը անցկացրել է։ Ոչ, այդ ֆինանսավորվել է USAID-ի կողմից ֆինանսավորվող ծրագրի միջոցներից, և ֆինանսների նախարարությունը ծախսեր արել է, բայց ոչ հյուրատանը որևէ բան անելու համար, այլ որոշակի բաներ վարձակալելու համար, պարագաներ, որոնք անհրաժեշտ էին այդ միջոցառումը իրականացնելու համար։ Վարձակալի հետ ի՞նչ կապ ունեք, ուղղակի հայտարարությամբ եք տեսել վարձակալի դա, թե ճանաչում եք, ինչ-որ կապ կա։ Իհարկե ճանաչում եմ։ Ո՞վ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ձեր ծանոթ է, ազգականն է, բարեկամ։ Ինչ ծանոթ է։ Ինչն է ձեր։ Իմ ընկերն է, ասենք թե։ Արդեն շահերի բախոքը։ Որը։ Ստացում է ձեր ընկերը այդ տարածքով, այդ Ներողություն, պարոն Հովանեսյան, ինչպես է լինում, որ ձեր ընկերն է USAID-ի փողերը ստանում, եթե պետական բյուջեի փողեր չեն, լավ, դա բարձր, բայց ինչպես է ստացվում, որ ձեր ընկերն է միջազգային դոնորների փողերը ստանում։ Որովհետև որոշվել է, որ այդ միջոցառումը պետք է այդտեղ անցկացվի, որովհետև այն որոշվել է քննարկումների արդյունքում, որովհետև ինչ խմբա քննարկել, ինչ խմբի շրջան, ներողություն, ինչ խմբի շրջան։ Մեր ֆինանսների նախարարության աշխատակազմը ուզում էր նման միջոցառում անցկացնել, որտեղ մենք մեր աշխատակիցների հետ կանեինք խմբային աշխատանք և խոսեինք մեր առաջիկա ծրագրերի մասին։ Այլ ընտրանքներ չկային, որովհետև մենք ուզում էինք այդ միջոցառումը անցկացնեինք և Այն բյուջեն, որը առկա էր, այդ բյուջեով հնարավոր չէր։ Հնարավոր չէր։ Միայն ձեր ընկերոջ կողմից վարձակալած տարածքին է բավարարում գումարը։ Ես առաջարկել եմ 29743 կիլոմետրի վրա, որևէ այլ ավելի հարմար տարածք չկա, պարոն Հովանեսյան, սա շահերի բախումը, Նիկոլ Փաշինյանը որանդի մադի լիներ կամ լրագրող, հաստատ կասեր կոռուպցիա վրան էլ երկու հատ բոզու պոշ կդներ։ Բայց սա կոմպրոմիս է արդեն կոռուպցիայի ու հովանավոր հետ։ Օրինակ, ըստ ձեզ ինչն է կոռուպցիա։ Թափանցիկ, դուք հիմա ասում եք ձեր ընկերն է պրոցեսը։ Ձեզ հետ կապ ունեցող բիզնեսը։ Դուք էլ խնդիր չեք տեսնում։ Ձեզ հետ կապ ունեցող բիզնեսը ուղղորդել եք, որ պետական միջոցից կամ այդ USAID-ի գումարներից օգտվի։ Ուրիշները չեն կարողացել ձեզ հետ կապ ունեցող բիզնեսն ապահովել դրանից։ Լինելու հանգամանքը ձեր չէր կապ։ Իսկ դուք օրինակ ի՞նչ եք կարծում, այդ միջոցառումը անցկացնելը եւ այդ ծախսը, որը անհրաժեշտ է, այսինքն գումարը, որը ստացել են, եւ այդ ծախսը, որը արվել է,
իրար այդ համարժեք են, թե չէ, դրան նայել եք, թե չէ։ Դուք ասենք օրինակ 10,000 դրամ աշխատեի, միջոցներից են այդ գումարները ծախսվել եւ մենք տարածք ընտրել բանկ Հովանեսյան։ Դուք այդ ունեցել եք չազդեցություն, որ ճիշտ է, դուք չեք մրցույթ հայտարարվում, բայց ասացիք, որ ֆիննախում է որոշում։ Կամ ներքոս դիմացել է, որ սա նախարարի ընկերոջ ընկերությունն է։ Տեսեք, իրականությունը մի քիչ այդքան դրամատիկ չի։ Իրականությունը այն է, որ երբ որ մենք ուզում ենք այդ միջոցառումը անցկացնենք, այլ տարբերակներ հասանելի եւ այդ գումարով, այդպիսի փոքր գումարով, որը մեր վրա առկա էր, եթե չեմ սխալվում, 2 միլիոնի կարգի գումար ա եղել, 300 հոգու համար միջոցառում անցկացնելը անհնարին էր, այսինքն այն այլ տեղերում համաձայնվել այդ փոքր գումարով այդ տղան, ի՞նչ մոտիվացիան ո՞րն էր իր։ Քո՞ պարզ է վնասը աշխատել։ Եթե շահույթ չէր ստանում, ոչինչ չկար, ի՞նչն էր մոտիվացիան։ Չգիտեմ, կարող եք իրանից։ Պարոն Հովանեսյան, բայց այնուհանդերձ ձեր հետ փոխկապակցված անձը, պարոն Հովանեսյան, թեկուզ եւ USAID-ից 2 միլիոն դրամ է ստացել, սա կոռուպցիոն ռիսկ պարունակում է, թե ոչ։ Չգիտեմ։ Ես կարծում եմ ոչ։ Կոռուպցիայի առնվազն ենթադրյալ կոռուպցիոն սխեմաների մասին հաղորդում եք օրինակ ներկայացնում, չէ՞ կա։ Եթե կա նման բան, ես դեմ չեմ, թող քննություն իրականացվի։ Պարոն Հովանեսյան, մենք հասկանում ենք, որ ձեր իշխանության թեթև ձեռքով եզերգին ավելի մեծ արհավիքներ կամ չգիտեմ դրամատիկ, ինչպես դուք ասացիք, իրադարձություններ են տեղի ունեցել մեր ժողովրդի գլխին եկել։ Եվ ես 2 միլիոնի կոռուպցիոն ենթադրյալ մանրամունդեր հարցեր, ուղղակի քանի որ երկրի ղեկավարը խոսում է կոռուպցիայի մասին, որ անհանդուր շող են, կոմպրոմիս չկա, բան, հիմա փաստ իմ գործընկերները հանալիցից են տալիս, հետ են ուզում ասեն, թե՞ կուզում 2 միլիոնի թեմայա շատ էլ չի, բայց կոռուպցիոն որոշում։ Ես ձեզ գիտեք ինչ եմ առաջարկում, եթե սա այդքան կարևոր հարց է, որ այսքան երկար մենք քննարկում ենք, ես կարծում եմ, որ դուք կարող եք հաղորդում ներկայացնել, քննություն լինի և բարձրի է հենա վերցնի։ Ինչ լինի, քննություն լինի, ձեզ էլ կանչեն հասակնության պատմեք։ Շատ լավ, թող լինի։ Վերադառնանք ավելի ոչ կոռուպցիոն թեմաների։ Մենք ընդամենը փորձում ենք լուծել մի հատ խնդիր, որը մեր նախարարության աշխատակիցների հետ ռազմավարական աշխատանք անելու խնդիրներ։ Շատ լավ, Հովանեսյան, բայց եթե դուք ասում եք միջոցները քիչ էին, դրա համար այդպես որոշվեց, այդտեղ էլ խնդիր կա, գուցե այլ մոտիվացիայով է արել, որ X ինչ որ X փուլում դուք իրեն դրա դիմաց կփոխատուցեք որևէ այլ տարբերակով։ Դուք չեք կարծում, որ պետական պաշտոնյայի համագործակցությունը ընկերոջ հետ այսպես չի լինում, էլի։ Դուք ասում եք շահույթ։ Պարզվի, որ կփոխատուցեմ այդ ժամանակ, պարզվել է առնվազն այդպեսի։ Դե ինչ որ մի պահի եթե փոխատուցեմ, ինչու պետք է վստահ չլինեն մարդկանց մոտ այդ կասկածը չառաջանա, որ կարող այդպես լինել։ Իսկ կարող է ասենք մարդիկ մտածեն, որ ինչպես հավատան, որ ձեր ընկերը ուղղակի եկել է բարեգործական ձեր ասացից ելնելով։ Իսկ օրինակ ձեր մտքով չի անցնում, որ կարող է օրինակ նաև այդպես լինի։ Աջակցել է ուղղակի։ Ոչ թե կոռուպցիա լինի, որ ասենք 1000 դրամ փող աշխատի նախարար, այլ հակառակը։ Այդ միջոցառումը ինքն կարևոր է, որ որոշում է կայացվել գուցե առանց որևէ շահույթի այդ միջոցառումը անցկացնել, որը այլտեղում հնարավոր չէ։ Ինչպես է եղել, թե դուք դա ձեր ի՞նչ եք հիմա որ ասում եք գուցե։ Ես ճիշտն ասած Վարդենի ՍՊ-ի թվաբանությանը չեմ տիրապետում։ Չէ, քննարկել որոշում եք ընդունել, դուք ասացիք ֆիննախում է եղել։ Ինչու՞։ Դե ես ասել եմ, հարցրել եք այդ գումարով համաձայն է։ Հարց ես առաջարկել եմ իմ գործընկերներին, հարցնել արդյոք կհամաձայնվեն թե ոչ։ Իսկ մի հարց է, ուրիշ ինչ որ ընկերություն եթե դա աներ, ինչքան էին իրենք, օրինակ դուք հետաքրքրվել եք, ասում եք այդ քիչ գումարով չէր լինի, այլ ընկերություններ ինչքանով էին անելու այդ 300 հոգանոց միջոցառումը։ Ես չեմ կարող ասել։ Ո՞նց չեք հետաքրքրվել, բա։ Ես միջոցառումներ չեմ կազմակերպում, որ իմանամ։ Պարոն Հովանեսյան, կազմակերպելը չի հարցը։ Նկատում եմ Ստեփանը գծվել,
Խմիչքներա եղել, ի՞նչ է եղել, ինչի վրա է ծախսել, զուտ մենակ տարածքի, թե այնուամենայնիվ դրա մեջ մտնող ինչ-որ բաներ եղել են։ Տարածքն է վարձակալվել, այնտեղ միջոցառումը կապված է եղել նրա հետ, որ խմբային աշխատանքներ են իրականացվել, կազմակերպությունը վարձվել, ով որ այդ խմբային աշխատանքները տարբեր խաղեր, տարբեր խմբային աշխատանքը արվել, հետո եղել է երեկոյան միջոցառում, որտեղ ուտելիք ա եղել։ Պարոն Հովանեսյան, ես հիշեցի, որ նախկինում էլի կարծեմ հենց ֆինանսների փոխնախարար կար, հիմա ուրիշ գերատեսչությունն ա փոխնախարար, անունը հատուկ չեմ տալի եթե կայցելնելով, որ իրան էլ հիշում եմ հրապարակումներ եղավ, մեղադրում էր, որ աուդիտորական կարծեմ ընկերություններ, թե հաշվապահական, ու ինքը պետությանը ոնց որ իր ընկերության ծառայությունները վաճառում էր պետությանը, տենց էլի մեկ անձից գնումներով բանով, հիմա բարգավաճել է ուրիշ տեղ ա փոխնախարար աշխատում, հիմա մոտավորապես նմանատիպ միջխմբ էր բացած ձեր դեպքում։ Ո՞նց է պաստոր են տենց ստացվում։ Դե էլի ձեզ հետ փող կապակցված ընկերությունը, ձեր ընկերոջ ընկերությունը, որը վարձակալել է ձեր տարածքը և ձեզ եկամուտ ա տալիս դրանից, որպես իր գործերն է մի քիչ հաջող գնա, դուք նպաստել եք ձեր աշխատակազմը, քննարկումները նպաստել եք, որ ինքը օգտվի էլի։ Իսկ ինչ եք կարծում, որ իր գործերը դրանից հաջող ա գնացել, ինչ եք պնդում անում։ Դե ենթադրաբար, եթե բիզնես հետապնդող, բիզնեսի մեջ գտնվող մարդը, եթե շահույթ չունենա, բիզնեսի կանոնների, բիզնեսի մեջ գտնվող մարդը առանց շահույթի չի անի որևէ բան։ Ենք այդ բան բարկացից, հա։ Դե ես էլ ասում եմ, եթե որևէ անօրինական բան կա, պետք է դրա վերաբերյալ քննարկենք։ Սրա հետ կապված է մեկ, ձեր պատասխաններում հակասություններ կա։ Մեկ ասում եք բանը, USAID-ն էր վճարողը, իրենք որոշեցին, հետո մեկ ասում եք դե նստեցինք, հավաքվեցինք, քննարկեցինք, թե որտեղ անցկացնենք։ Եթե ի սկզբանե վճարողն էր որոշելու, այդ դեպքում նախարարությունում թե որտեղ անցկացնել այդ քննարկումը կամ վերապատրաստումը, դրա վերաբերյալ ինչու է քննարկում հրավիրվել նախարարությունում։ Հա, ես նորից կփորձեմ սա բացատրել։ Երբ որ մենք ուզում ենք այդ միջոցառումը անցկացնել, ինձ ներկայացվել է, որ այդ գումարով, որը առկա է, հնարավոր չի այդ միջոցառումը անցկացնել, որովհետև մի քանի տեղ արդյունքներ են իրականացվել և այդ գումարով հնարավոր չի, և ես առաջարկել եմ կապվել այդ դեպքում Վարդենի ՍՊ-ի հետ և հարցում անել, արդյոք իրենք կարող են դա այդ ծառայությունը մասին։ Հա։ Եվ դա նորմալ է։ Հա։ Նորմալ է։ Լուծում եմ առաջարկել խնդրին։ Դուք ներեցեք, դուք տնտեսվարողին վարձով տարածք եք տվել, հետո ուղղորդում եք, ասում եք իրենից տարածք վարձակալեք։ Հա։ Միջոցառման։ Եվ դա կոռուպցիա չի։ Չէ։ Կարող է դուք նոր եք այս կինոյի մեջ, պարոն Հովանեսյան, բայց նախկինում դա կոռուպցիա էր, Նիկոլ Փաշինյանը վկա և նախկինում 100%։ Եթե դա հնարավոր չէ, եթե դա եթե դա հնարավոր չէր իրականացնել, եթե դա հնարավոր չէր իրականացնել ուրիշ ձևերով։ Բայց ինչի հնարավոր չէ, եկեք հասկական երկիր ունենք, սահմանները չշկրտած, ինչի այդ երկրի մեջ չկա ուրիշ ձև։ Չէ, չեմ սպառել։ Եթե համեցեք, կարող ենք 6 ժամ խոսել սրա մասին։ Վերադառնանք ոչ կորոպտ, բայց մեզ երկին ավելի ինձ անանք ստացող հարցի։ Մի հատ նորից կհիշեցնեք, այս պահին հարկեր հնա հարաբերակցությունը պակասորդի ինչքան է, 25 թվականին ինչքան է նախատեսում այդ առումով և պետական պարտքը այս պայծրության որքան է։ Խնդրում եմ նորից հիշեցրեք, որ հետո հարցը ձևակերպեմ։ 2024 թվականի վերջում պարտքն հարաբերակցությունը կանխատեսում ենք, որ կլինի 49.8%։ Երբ ներողություն։ 24 թվականի վերջում։ 32 քանի տոկոս։ 49.8%, ահա։ 25 թվականի վերջում ակնկալվում է 53.5%։ Այսինքն ավելանալու է պակասորդը։ Պակասուրթը կլինի 5.5% և այո, կավելանա 24 թվականի համար։ Ինչու՞ եք դա բացատրում։ Եվ պետական պարտքը այս պայծրությամբ քանի միլիարդ է, 12-ի կողմերը պետքա լինի։ 5 տրիլիոն դրամ։ Դոլարով ենք սովոր։ Դա դոլարով քանի
քանի միլիարդ դոլար է անում 12.5 հիմա ձե Նիկոլ Փաշինյանը երբ որ ստանդեց Հայաստանի ղեկը 18 թվականին այդ ժամանակ ուղիղ երկու անգամ քիչ էր դուք ավելի լավ գիտեք 6.5 կողմերն էր ինչքան հիշում եմ Հայաստանի պետական պարտքային ինքը այդ պայմաններում է վերցրել Հայաստանի իշխանությունը եւ այս 6 տարվա ընթացքում ինքը բացել ուժեղ պրոգրես է ունեցել պետական պարտքը ավելացել է ուղիղ երկու անգամ Սա դուք ոնց եք բացատրում Հայաստանի քաղաքացիները դեռ ինչքան պետք է շարունակեն ավելացած պետական պարտք կամ մի շնչի վրա ընկած ոնց որ այդ բեռը կրել եւ վճարել Դե եթե դուք լսում եք ընդհանրապես մենք ինչ ենք խոսում, ապա դուք հավանաբար լսած կլինեք նրա մասին, որ պետական պարտքի բացարձակ մակարդակը էական չի։ Էականա դրա համեմատությունը իր մեր եկամուտների, այսինքն համախառն ներքին արդյունքի հետ։ Եվ պետական պարտքը կարող է ավելանալ եւ պակասել տարբեր կարիքներից ելնելով եւ ինձ թվում է այստեղ ամենա կարևոր հարցը որը երևի ձեզ պետք է հետաքրքրեր ոչ թե պետական պարտքի բացարձակ մակարդակն է այլ ընդհանրապես պետական բյուջեով նախատեսված ծախսերի արդյունավետությունը այսինքն դուք այստեղ պետք է հարց տահեք որպեսզի հասկանայիք նույնիսկ հետո ստեղծելու է adekvat հնարավորություններ, որպեսզի մենք այդ պարտքը կարողանանք փակել։ Ինչպես սովորական մարդկանց դեպքում, երբ մեկը վարկա ստեղծվի, պարոն Հովանեսյան, մենք տեսանք բազմաթիվ ճգնաժամային իրավիճակներ, պատերազմ, կորոնավիրուս, հետո չգիտենք էլի գլխներից ինչ կգա, բայց որ մենք չկարողանանք պարտքը մարել։ Այսքան պարտք, այսինքն մեր տնտեսական ցուցանիշները սկսեն նվազել։ Մենք ինչ հույսով ենք այսքան պարտք կուտակում, որ հետո դրա դա սկսենք մարել։ Դրա համար կա Ֆինանսների նախարարությունը ունի անպատասխան վերլուծական կարողություններ հաշվելու, թե պարտքի որ մակարդակն է տանելի, այսինքն այն մակարդակը, որը հնարավոր է սպասարկել, մյուս կողմից առելի աշխատանքը տարվում նրա համար, որպեսզի այն ծրագրերը, որը մենք իրականացնում ենք, լինեն ավելի արդյունավետ, չանենք ծախսեր, որոնք արդյունք չեն տալիս, կամ գուցե արդյունք տալիս են, բայց առաջնահերթ չեն, խոսքը սրա մասին է։ Մի բան էլ, պարոն Հովանեսյան, ձեր խոսքից հասկացանք, որ 2025 թվականին ավելի վատ է լինելու, այսինքն այդ պակասուրթը աճելու է, հա, հարկեր, հնա, հարաբերակցությունները, ոնց որ մեծանա, դա ոնց որ ճիշտ հասկացա, ռեգրեսիվ ցուցանիշ է, թե հակառակը դրական արժենք ունենալու։ Հարկեր հնայի մասով բնականաբար շարունակելու ենք դրական դինամիկա ունենալ եւ հաստելու ենք 25%-ին 2025 թվականի ավարտին, որը նաև կառավարության ծրագրի թիրախն է։ Ինչ է 25%-ը։ Մի հիմա դուք ասեք 49.8%։ Հարկեր հնան։ 48-ը ինչն էր։ Պարտքը։ Հա, պարտքն է, հասկացանք։ Հիմա մի բան էլ, երբ որ միջև 18 թվականը նախորդ իշխանությունները, նախորդ ֆինանսների նախարարնակ Վարդան Արայմանը, երի խոսում էր այս ամեն ինչի մասին, ասում էր, որ մենք կառավարել ենք, այն ժամանակ էլ ընդդիմությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի քննադատում էր, որ մենք հասել ենք կարմիր գծին, այդ շեմքա, չէ, կարմիր գծը դրանից հետո, որ արդեն պարտքը կարող է դառնալ անկառավարելի, այն ժամանակ էլ նույն բարերով ասում էին, որ մենք արդյունավետ ծախսեր ենք անում եւ մենք կարողանալու ենք կառավարելի պահել պարտքը կարևորը, որ մենք ունենանք եկամուտներ, որ տոկոսները մարենք։ Հիմա նույնը կրկնակի պարտքի պարագայում էլի նույնը հիմա եք ասում, այն դեպքում, երբ որ նախորդ ընդդիմադիր Փաշինյանը այլևս ընդդիմադիր չէ իշխանությունը։ Ոնց սպանանին, մի տեսակ անազնիվ չի այդ առնով ժամանակին նույն բանը քննադատում եք մի բա, որը որ հիմա անում է Ես արդեն ասեցի, որ այստեղ էականը, թե մեր եկամուտները ինչ արագությամբ են աճում։ Եվ եթե մեր եկամուտները բավարար արագությամբ եւ մեր հնարավորությունները բավարար արագությամբ աճում են, ապա պարտքի աճը համապատասխան արագությամբ խնդիր չի։ Որոշ դեպքերում մենք կարող ենք ունենալ դեպքեր, ինչպես օրինակ 25 թվականին, երբ որ մեզ պետք է որոշ ծախսեր անել ապագայից առաջ բերելով այդ ծախսերը, դրա համար 5.5% դեֆիցիտ ենք ունենալու, հետագայում այդ դեֆիցիտը կիչնի 3%-ի, որտեղ այն ինչքան է դեֆիցիտը։
2024 թվականին 4.6. Այսքան աճել է դեֆիցիտը։ Այո։ Իսկ ինչի հաշվին է, կմանամասնեք այդ կոնկրետ ապագայից այդ պարտքերը ինչ է կանելու, որ աճելու է։ Ինչ ծախսերին է կողելու։ Պաշտպանության նախարարությունը։ Իդե պաշտպանության նախարարության մասով էլ ասացիք, նոր պարտքեր եք վերցնելու, հա, պետությունը նկատում է։ Կառավարությունը ամեն ամիս նոր պարտք է վերցնում։ Ումից եւ ինչու։ Այո, հնարավոր չի առանց պարտքի, որտեւ մի կամից խոսում ենք, ես հասկանում եմ, որ միևնույնն է, մեր դեֆիցիտը այնքան է, որ այդ արանքը զազոր, այսպես ասած, լրացնելուն դեռ ժամանակ է պետք։ Բայց մի կամից խոսում ենք տնտեսական բարձրացությունների մասին, տնտեսական ակտիվության մասին, մյուս կամից մենք անդադ պարտք ենք վերցնում։ Եվ այդ պարտքերը միայն կապիտալ ծախսերն են ուղղվում, թե նաև սոցիալական ընդհանրացիկ ծախսերին էլ են ուղղվում։ Պարտքը ուղղվում է կապիտալ ծախսերի ֆինանսավորմանը, որովհետև դեֆիցիտը ավելի փոքր է, քան կապիտալ ծախսերի մեծությունը։ Մասնավորապես 2025 թվականին դեֆիցիտը կկազմի 5.5%, իսկ կապիտալ ծախսերը 6.6%։ Ներողությունը, պարոն Հովանեսյան, ճիշտ հասկացա, որ մենք արտակին պարտք ենք վերցնում, որ մեր պաշտպանության բյուջեն ավելացնենք։ Կարելի է ինչ որ ձևով ասել, այո։ Այսինքն զենք գնելու համար մենք պարտքով ենք այդ բոլոր զենքերը գնում։ Ես չեմ կարող ասել դա զենքի գնում է, թե ոչ։ Դա պաշտպանության ծախսերը, բանակը պահելու, զինվորի կլուբնիկ, մայկատրոսիկը մնացածը ապահովելու եւ զենք գնելու համար ընդհանուր բանակի ծախսերը։ Գնալիք էլի, որ ես բառապաշարվում ասում, ուղղակի ինչ լսում եք ամբիոնից կբականից, այդ այնպես նույն ձևը արտահայտում։ Հիմա այդ ամենի ինչի համար մենք պարտք ենք վերցնում, թե պետական բյուջեն ունի որոշակի հնարավորություն իր ինքնաբավությամբ ինչքանով որ հնարավոր է դա ապահովել։ Պետական բյուջեն կարող է իր միջոցներից ապահովել շատ-շատ բաներ։ Երբ որ մեզ պետք է անել ավելին, քան հնարավորություններն են մեր եկամուտ հավաքելու, ապա մենք պետք է ընտրություն կատարենք։ Կամ բարձրացնենք հարկերը, կամ նվազեցնենք ծախսերը։ Հիմա մեր առաջնահերթություններից է բխում, որ մենք որոշում ենք ասել, որ 25 թվականին որոշ ծախսեր կան, որոնք պետք է արվեն 25 թվականին նաև դեֆիցիտի ավելացման հաշվին։ Մի բան, դուք էստեղ ասացիք, որ պաշտպանության ոլորտի ծախսեր կկազմեն 664 միլիարդ դրամ, որը 20%-ով կգերազանցի նախորդ տարվա ծախսերը, ճիշտ եմ։ Հիմա ինձ կասեք, այս 664 միլիարդ դրամից, որ ուղղվել է պաշտպանության ոլորտին 25 թվականին, ո՞ր մասն է, որ պարտքով վերցրած փողն է լինելու, և ո՞ր մասն է, որ պետական բյուջեից, մեր հարկերից գոյացած բյուջեից է ուղղվելու բանակին։ Դե տեսեք, այդ գումարները առանձնացված չեն, գոյություն ունի ընդհանուր բյուջեի եկամուտներ և գոյություն ունի բյուջեի ընդհանուր ծախսեր։ Եվ դեֆիցիտը այդ երկու թվերի տարբերությունն է։ Այսինքն ասել, թե կոնկրետ որ միլիարդ դրամն է պարտքով ֆինանսավորում, դժվար է։ Բայց այնտեղ տողեր կան, չէ՞, բյուջեի մասով, եթե օրինակ դրամաշնորհ կամ չգիտեմ, պարտքա ինչ-որ X տոկոսով համաշխարհային բանկն է տալիս, ՎԶԲ-ն է տալիս, միջտեն են տալիս, դա առանձին է գրվում բյուջեի մեջ, որը որ պաշտպանության նախարարության գծով այդպիսի տողեր չկան։ Լավ, մի բան էլ, այս 20%-ով կգերազանցի նախորդ ծախսերը հատվածները, այնպես հետ աչքի։ Մենք գիտենք հատկապես վերջին ռուս-ուկրաինական պատերազմից հետո զենքի գները համաշխարհային շուկայում էապես ավելացան, հնարավոր է նաև հենց 20%-ի չափով ավելացած են, նույնիսկ ավելի շատ։ Արդյոք նաև սա է պատճառը, որ հենց 20%-ի չափով ավելացվել է, որովհետև մի կողմից կարող է դի պոպուլիստական հնչի ասեն, տեսեք, մենք 20%-ով ավելացրինք պաշտպանական բանակի ծախսերը եւ ոլորտի ծախսերը, եւ օրինակ մարդիկ մտածեն, որ այդ 20% ավել փող են տվել զենք առնելու, բայց մյուս կողմից կարող է իրականություն այն լինել, որ զենքերը թանկացան են ստիպած են ավելացել։ Ես ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Որովհետև նախ այդ մանրամասնությամբ չեմ տիրապետում, եւ երկրորդը ձեզ արդեն ասացի, որ այդ ինֆորմացիան, թե ինչի վրա է այդ գումարը ծախսվում, գաղտնի է։ Պարոն Հովանեսյան, 25 թվականի բյուջեով պարգևավճարներին, հավելավճարներին ինչքան է հատկացվելու։ Բացարձակ առումով չգիտեմ, հիմա չեմ կարող մտաբերել, բայց երկու ցուցանիշ կա, առաջինն է նա, որ եթե չեմ սխալվում, պարգևավճարները կազմում են
աշխատավարձային ֆոնդի 16%-ը, բայց 2025 թվականին ընդհանուր ապարատի պահպանման ծախսերը 4%-ով կրճատվել են։ Այսինքն աշխատավարձերի կամ պարգևավճարների կամ ընդհանուր պետական ապարատի պահպանման ծախսերը 4%-ով կրճատվեն։ Այսինքն իշխանությունը չի ուզում այնուհանդերձ ձերբազատվել այդ անհասկանալի պարգևավճարներից, որ առանց հիմնավորման տրվող պարգևավճարներից, որովհետև երբ օրինակ կառավարության նիստի օրակարգով որոշում են ընդունվում, որ այսինչ կառույցի պարգևավճարներ կամ հավելավճարների համար պետք է այս գումար հատկացնել, չկա հիմնավորում հստակ, թե կոնկրետ որ աշխատակից իր որ լավ աշխատանքի համար ստանալու այդ պարգևավճարը։ Այսինքն դուք ակնկալում եք, որ այդ որոշման մեջ պետք է այդ աշխատակիցների անունները եւ իրանց առած ամբողջ աշխատանքը նկարագրված լինի։ Բա հարկատուն ինչպես է իմանալու իր փողերը ուր գնացին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, սա մեր մեծ բյուջեն է, բայց ինձ գալիս ասում է, մեծ բյուջեն ծախսելու ժամանակը իշխանության ներկայացուցիչները իրենք իրենցով են ծախսում առանց հարկատուին բյուջե լցնողին հաշվետվություն տալու։ Չէ, տեսեք, հանրությունը վստահել է պետական գերատեսչության մարմիններին, որպիսի կամ իրենց կառավարներին, ասեք ինչպես եք ձեր ինչպես եք մեր փողերը ծախսում, որպիսի իրենք կառավարեն այդ բյուջեն։ Հիմա 16% հատկացվել է այդ կառավարության մարմնին, որ իր հայեցողությամբ և նաև կատարողականի գնահատման համակարգի միջոցով, որը գոյություն ունի, այդ համակարգի միջոցով այն աշխատակիցները, ովքեր պատշաճ իրենց աշխատանքը կատարել են կամ գերակատարել են, իրենց տրվի պարգևավճար։ Մենակ դուք ամեն ամիս որ ստանում եք, պան Հովանեսյան, ինչ աշխատանք եք տենց գերակատարել, որ ստանում եք Նիկոլ Փաշինյանի գաղտնի որոշմամբ 1.5 միլիոն դրամ։ Դուք համարում եք, որ դուք ամեն ամիս գերակատարել եք, լիարժեք, այսպես բարձր ցուցանիշ եք ապավել, որ այդ գումարը ստանում եք։ Ես կարծում եմ, որ այն աշխատանքը, որը ես անում եմ, եւ այն աշխատավարձը, որը ես ստանում եմ, իրար հետ անհամարժեք են։ Այսինքն մի բան ավելի քիչ եք ստանում, հա՞։ Այո։ Պարոն Հովանեսյան, իսկ դուք ինչ եք կարծում, օրինակ։ Չէ, ես կարծում եմ, որ պետք է բարձր լինի վարձատրությունը բոլոր ոլորտներում, բայց պետք է դա հիմնավորված լինի։ Օրինակ ո՞նց եք ուզում հիմնավորվի։ Օրինակ ո՞նց եք կարծում, որ պետք է հիմնավորվի։ Պարոն Հովանեսյանը հոկտեմբերի ամբողջ ընթացքում, որ մինչև նոյեմբերի 15-ը ստանում է այսքան աշխատավարձ, ասենք։ Ինչ անելը։ Խոսք ամեն ամիս ստանալու մասին։ Ասենք, ինչ անելը, ո՞նց եք պատկերացնում, օրինակ ժամերով ինչ անի, թե չէ, դուք որպես հանրության անունից հիմա պահանջ եք ներկայացնում։ Ես հանրության անունից պահանջ չեմ ներկայացնում, ես հարց եմ ձևակերպում։ Չէ, դուք ասում եք ճիշտ կլինի, որ դա հանրայնացվի։ Հիմա ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ես հաշվետվություն տալիս եմ եւ մեր նախարարությունը հաշվետվություն տալիս է նրա մասին, թե ինքը ինչ է անում։ Հիմա ես ուղղակի ուզում եմ հասկանամ, դուք որ ուզում եք այդ հիմա հոկտեմբերի ձեր օրինակ sense ասեմ ձեզ։ Որն եք համարում։ Ձեզ sense ասեմ, էլի։ Հիմա դուք ուզում եք մի հատ հաշվետվություն, որը դուք երբեք չեք կարդալու, որովհետեւ բազմաթիվ թվեր խոսեցին, ասենք հրապարակվեցին, բյուջեի նախագիծը օրինակ բանը հրապարակվել է մի ամիս առաջ, եւ մենք մի ժամ առաջ բոլոր թվերի մասին մանրամասն խոսեցինք, դուք դա չեք լսում եւ հիմա ինձ այդ նույն հարցերը տալիս եք, այն ինչ որ ես 10 րոպե առաջ խոսել եմ։ Հիմա դուք ուզում եք հաշվետվություն մանրակրկիտ, որը երբեք ոչ մեկ չի կարդալու, որն է դրա հիմա։ Ուզում եք ասենք, ես իմ ժամանակ պատկերացնում եք, չէ՞։ Ես առաջարկում եմ, դուք հրապարակեք ձեր հոկտեմբեր աշխատանքին կատարած, հոկտեմբերի ընթացքում կատարած ձեր աշխատանքի արդյունքները, հասկանանք, կա այնտեղ ձեր վերում, թե ոչ, եւ հետո կպարզենք։ Ի՞նչ ձևաչափով եք ուզում, օրինակ հանրային կոմունիկացիայի միջոցներով ես շարունակաբար լուսաբանում եմ այն աշխատանքը, որը ես իրականացնում եմ։ Հիմա դուք ի՞նչ ձևով եք դա ուզում, ուզում եք գրավոր, ուզում եք տեքստային ձևով, ուզում եք պրեզենտացիայի ձևով, արեքսպաս։ Ինձ ինչպես հարմար է, ես դա անում եմ։ Ես ինչպես ինձ հարմար է եւ ինչ որ ես ճիշտ եմ գտնում, ինչպես կարծում եմ, որ հանրության համար դա անկալելի կլինի, այդ ձևով հանրայնացնում եմ իմ գործունեությունը, ինչպես ամեն առիթի դեպքում, այնպես էլ երամսյակային, ինչպես էլ տարեկան